the come. Yetimin çıvan kam, lısat lineste yes aşharun çıgam. Niye mi ne gıkam? Unce yu ne gıkam? Ure yu ne gıkam? Yetimin çıvan kam, burat hatrinem. Yetimin çıvan kam, luysit marat lini. Verçin luysit kamin arat darat lini. Arat luysit kam. Yes aysan kam gıkam. Men uçiyam ve çınatsın diye gittim. Մինչև անգամ ու հավատի հանդեպ դու մեղք առած լինես և համարած լինես, որ աշխարում չգամ, եթե մինչև անգամ հողս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես, եր ուշրիտ վերջին խոնավ կարանցավից, եր կջջաս հանգարց տարորին ակցավից, կգամ հլուխ գլխի ու ձեր ձերքի կտանք, լաց կլինենք ուներած մեղքիտ։ Մինչև անգամ հազար սարի եդին, հազար գաբով կապված, խաչով խաչված լինեմ, դպնած, տանչված լինեմ, եվ նույն է գգամ, ինչ էլ լինի գգամ, չգամ չես էլ գգամ, եվ կպերեմ ես ես ուրախություն, մի մեծ անագնգալ դարձի սիրողությամ, կոդամ ու կհոգու դարողությամ, երազներից գյանքից դարողությամ։ Եվ գտարնամ գտած բախտի ժպիտ և հավատի ժպիտ, դարաբանքից մաշված, արդասուքից խաշված թենքիտ, եթե մինչև անգամ ծալված լինի, եթե մինչև անգամ ոտքս վարված լինի, եթե ճակատիս հազար հող մի հարված լինի, միև նույնն է գգամ, ուր է լինի գգամ, քեպի դագից գգամ, մի հերավոր անհայտ մոլորագից գգամ, գգամ ու թապ գտամ հարթակողի փոշին, thank you.